Պարոն Թոխազյան, երկար ժամանակ մշակույթի ակունքներում եք եղել եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուղնուծուծով գիտեք, ճանաչում եք Հայաստանը։ Ես կխնդրեմ նշեք, թե ինչպես եք այս օրերին հետևում եկեղեցի պետություն հարաբերություններին, ինչ սրտացավությամբ։ Իրականից ծավալուն հարց տվեցիք, որ շատ դժվար է միանգամից պատասխան տալ։ Բնականաբար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իմ ուշքը միտքը իմ երկրի հետ է, մասնավորապես իմ քաղաքի հետ է, եւ փորձում եմ բոլոր ընտրությունների ժամանակ, մասնավորապես այս ընտրության ժամանակ, տարբեր քաղաքական ուժերի ներկայացրած ծրագրերի հետ ծանոթանալ, հասկանալ, ինչ են ուզում գան իշխանության, ինչ են ուզում փոխել այս իշխանությունը, ինչպես են պատկերացնում իրենց ապագան, ու դա ինձ էլ է հետաքրքիր, ու ես չեմ հասկանում այն մարդկանց, որոնք որ ասում են ես քաղաքականությունից հեռու եմ եւ այլն եւ այլն եւ այլն, հնարավոր է քաղաքականությունից հեռու լինես, չնայած հանրապետությունը այնքան քաղաքականացված է, բայց քո երկրի սոցիալական ծրագրերը, քո անձնական սոցիալական ծրագրերը չեն կարող քեզ չհետաքրքրել։ Դրա համար փորձում եմ հնարավորինս բաց չթողնել։ Պարոն Թոխազյան, մշակութային ասպարեզը ներկայացնող շատ գործիչներ հիմնական խուսանավում են իրենց քաղաքական գնահատականները հնչեցնել կամ քաղաքական այս կամ այն ուժերի հավաքների ժամանակ ներկայանալ, բայց դուք կարծես թե գետի հոսանքին հակառակ եք գնում, մտավախություն չունեք, որ կթիրախավորվեք։ Չէ, այդպես մտավախություն չունեմ, որովհետև իմ արած գործի մեջ ես վստահ եմ, անկեղծ ասած, տարիքս ինձ թույլ է տալիս այդ բանը ասել, իսկ ինչ են ոմանք խուսափում կամ չեն մասնակցում այս ամեն ինչին, մեզ դժվար է այդ հարցին պատասխանել, ես չեմ հասկանում դա, որովհետև դուրս գալը բեմ եւ կյանքում խուսափել ամեն ինչից իրար հակասում են, անկախ նրանից, թե ինչ թեմայով ես անում, քո ներկայացումները, ֆիլմերը, համերգները, կտավները եւ այլն եւ այլն, պետքա դու ծանոթ լինես ու քո կարծիքը ունենաս ու փորձես այդ քո կարծիքով կիսվել քո հանդիսատեսի հետ, ինչպես դա կստացվի, դա երկրորդ հարցն է, բայց կարևորը որ չխուսափես այդ ամեն ինչից։ Ինչ փոփոխություններ եք ակնկալում համապետական ընտրություններին։ Բայց գիտեք, համարյա ամբողջովին փոփոխություն եմ ես, որովհետև առաջ էլ ես դա ուզում, նախկին իշխանությունների ժամանակ ես իմ կարծիքը ունեի, ոչ միշտ էր համընկնում տվյալ իշխանության կարծիքի հետ, հիմա մանավանդ դրա համար օրինակ ինձ սկզբից թվում էր, որ երիտասարդ ուժեր են գալիս, ինչ-որ թարմություն կմտնի հայրենի հանրապետության մեջ, բայց արի ու տես, որ ընդհակառակը փոխանակ պրոգրես ապրենք, մենք ռեգրես ապրեցինք, ցավոք սրտի, չնայած դա ներկայացվում է շատ փայլուն գույներով, որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ շատ լավ է եւ այլն, այդպես չի կարելի, պետք է փորձել երկիրը կանգնացնել ոտքի եւ տանել առաջ, գիտեք ժամանակին իմ շատ լավ բարեկամ լուսահոգի Ռոբերտ Սահակյանցը շատ լավ մուլտ ուներ գնացքի մասին, որը գնում է ու պարզ չի թե ուր է գնում։ Այմա մենք այդ գնացքին ենք նմանվում, մենք պարզ չի ուր են գնում, ինչի են գնում, իսկ դիմացը ձորը, պետք է շատ զգույշ լինենք այդ ձորից։ Տվյալ դեպքում, օրինակ նույն Հայաքվեին, որի հետ իմ կապերը բավականին երկար ժամանակ են, ու ես շատ մեծ հարգանքով եմ վերաբերում Ավետիք Ինչալաբյան եւ իր գործընկերներին, ես կարծում եմ, որ իրենց ծրագիրը ներկայացնելուց հավատ է ներշնչում, ուզում ես հավատալ, որ լավ կլինի, ու նման էլի կամ կուսակցություններ կամ խմբավորումներ, որոնց ծրագրի հետ ես համաձայն եմ։
Պարոն Թոխազյան, անկախության տարիներին ինչը փոխվեց։ Տեսեք, մենք ձգտեցինք, մաքարեցինք, պայքարեցինք, կռվով անցանք, որպեսզի Հայաստանը անկախանա նաև հայկական երկրորդ պետականությունը Արցախը։ Բայց այսօր չունենք Արցախը, չունենք հայկական երկրորդ պետականությունը եւ նաև Հայաստանի ներսում բավականին պարակտված մթնոլորտը, անգամ կարծես թե կարող ենք ասել, որ պարակտվել է անգամ հայ առաքելական եկեղեցին։ Ինչը փոխվեց անկախության տարիներին, ինչը այն չեղավ։ Տեսեք, ժամանակին 80-ականների վերջին, 90-ականների ամենասկզբում ժողովրդի մոտ մի տեսակ շունչ եկավ։ Վերելք էր ապրում ժողովուրդը։ Այդ քանակության բնակչություն փողոցերում ես իմ պատմության մեջ չեմ հիշում։ Նմանատիպ եղել է ինձ ասել են 65 թվականին, 60-ականների կեսին ուսանողական շարժումը մեծ, 88-ին ամբողջ ժողովրդական շարժում էր ու սպասումները շատ մեծ էին, որ կհասնենք անկախության, որ կլինի նոր կյանք, մենք մեր գլխի տերն ենք, մի հատ թուղթ դրեցինք մեր դիմաց ու սկսեցինք գեղեցիկ գրել պատմությունը, բայց արուտես, որ ջնջումներ արեցինք, խզբզեցինք այդ թուղթը, չարեցինք, մենք երբեք անկախ մեզ չենք զգացել, ցավոք սրտի, դրան էին գալիս, այդ ամենավատը, որ այս 30 տարիը ոչինչ չի կատարվում, միայն թալան, միայն տանել, միայն ինքները հարստանալ, իսկ են մարդիկ, որոնք որ ունեն կարծիք, ունեն խելացի մոտեցում, ցավոք սրտի հեռացվեցին, դրանք չկան։ Նպատակային հեռացվեցին։ Իհարկե նպատակային, որովհետև այն մարդիկ, որոնք իրենց վերացնում էին, նրանց հիմար չես անվանի, նրանք էլ են խելացի, բայց յուրովի խելք ունեին, ու դրա համար կարողացան խելացիներին, դա միշտ է հեղափոխությունների շրջանում դարերով այդպես եղել, խելացիները դա սկսել են, հետո իրենց հեռացրել են, ու ես շատ ցավում եմ, որ հանգիստ խղճով չես կարող ասել, հայ մենք ունենք անկախ հանրապետություն, մենք կառուցում ենք լավ ապագա, չի եղել երբեք այդ ժամանակը, մի անգամ էլ եղավ, Արցախը ի վերջո շատ ու շատ տղաների կյանքի գնով, արյան գնով դարձավ անկախ, դարձավ մեզ շատ մոտ, բայց այդպես էլ մերը չդարձավ, որովհետև Արցախը գրավելուց հետո շատ քիչ մարդ գոնե մի հատ ծաղիկ տնկեց այդ գրաված հողի վրա։ Բոլորս գոռում ենք Արցախ, Ղարաբաղ եւ այլն, բայց շատերս քի չեն եղել այդ Արցախում, չեն տեսել կյանքում։ Դա համար հիմա փակագծերի մեջ շատ հեշտ է իրանց հայոյել այդ հողը, հայոյել այդ ժողովրդին եւ այլն, դա սխալ է։ Վատերը կան, իհարկե կան։ Չկա այդպես մի համախմբում կամ մարդկանց մի շարք, որոնց մեջ լավն ու վատը չլինի։ Դա էլ է հարաբերական, բայց այդպես է, բայց չի կարելի ամբողջ մի ազգ, մեր հենց ազգը, մեր հենց երկրից, իսկ ես Արցախը համարում եմ մեր երկիրը, որովհետև ես սիրում եմ այդ երկիրը։ Իմը Երևանն է, իմը Հայաստանն է, իմ քաղաքն է, իմ երկիրն է, բայց Արցախն էլ է իմը, ու ես մեծ ցավ եմ ապրում, որ այսօր իմ կողքը չի։ Կրկին վերադառնալով եկեղեցի պետություն փոխհարաբերություններին, տեսեք, պետությունը տվյալ դեպքում գործող իշխանությունը ասում է եկեղեցին բավականին քաղաքականացված է եղել եւ հոգեվոր ծառայություն իրականացնելու փոխարեն քաղաքական քարոզներ է իրականացրել, իսկ եկեղեցին էլ ասում է այս ամենը սկսվել է նրանից հետո, երբ վեհափար հայրապետը Շվեյցարիայում բարձրացրել է Արցախի խնդիրը։ Արդյոք այստեղ էլի Արցախի մոռացության շեշտն է դրված Արցախի մոռացության վրա։ Գիտեք, տվյալ դեպքում ինչ չի հետաքրքրում, ինչ է ասում իշխանությունը։ Ու առանձնապես չի հետաքրքրում, ինչպես է արդարանում եկեղեցին։ Ես կարծում եմ, որ սա բնա, դե ոնց ասեմ, որ մի քիչ մեղմ հնչի, անողնաշարություն եւ հիմարություն է պարզապես գնալ եկեղեցու դեմ։ Դա մատուցվում է որպես
եկեղեցու տարբեր պաշտոններ չի իրենց մոտ ծեսեր գրաված մարդկանց դեմ, բայց դա այդպես չի, որովհետև անգամ գնալով որևէ քահանայի դեմ, դա գնում ես եկեղեցու դեմ, որովհետև քո հարցերը դու կարող ես լուծել, կարող էին զրուցել, կարող էին հանդիպել, ոչ օրինական, որովհետև ըստ սահմանադրությամբ պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցական գործերի մեջ, բայց զրուցելը, փորձել իրար հասկանալը ոչ մեկ չի խանգարում, բայց ոչ այսպես մասսայական, դուք հասկանում եք, դա սրբապղծություն է, որ մարդկանց նստացնել բանտ, սրբազանների, դա չլսված բան է, դա չլինելու բան է, եթե անգամ որևէ տեղ դա կա, դա էլի հիմարություն է, առնվազն իրենք իրենց դավաճանում են, չի կարելի այդպես, իրավունք չունեն, եկեղեցին իր տեղը ունեցել է, իր տեղը ունի ու իր տեղը ունենալու է, իմ վեհապարը կաթողիկոսն է, ով որ կլինի կաթողիկոս, իմ վեհապարը կաթողիկոսն է, իմ առաջնորդը եկեղեցին է, իմ հավատքը եկեղեցին է, եւ ես անձամբ իմ տեղում թույլ չեմ տա, որպեսզի կպտեն եկեղեցուն։ Ձեր գնահատմամբ այս պայքարը ինչպես է ավարտվելու։ Շատ դժվար է ասել, շատ դժվար, որովհետև ես չեմ տեսնում ակտիվ քայլեր մյուս կողմից, տվյալ դեպքում եկեղեցու կողմից։ Երևի ես չգիտեմ, նա իրեն թույլ չի տալիս ավելի ակտիվ լինել, քան ինձ թվում է կարելի էր, բայց միևնույնն է, ես կարծում եմ, որ մեր ժողովրդի մեծ մասը ակտիվ կլինի եկեղեցու պարագայում եւ ձրնմխերի կպահի իր եկեղեցին անպայման եւ սրբազանները ազատության մեջ են լինելու անպայման։